Քաղաքի տարբեր փողոցներում տեղադրված տեսախցիկներն ու արագաչափ սարքերը ֆիքսելու են յուրաքանչյուր խախտում։ Երբ որ խախտում է տեղի ունենում, արագաչափ ավտոմատ նկարում է մեքենան եւ տվյալները ուղարկում է արձանագրողների մոտ, որտեղ իրենք մշակում են եւ այդ ինֆորմացիան հանձնում են ոստիկանությանը, որպեսզի կայացվի վերջնական որոշումը եւ կազմվի ակտը։ Խախտում կատարած վարորդը հաջորդ օրը ծրարով կստանա ցանուցում, թե օրվա որ ժամին որ փողոցում ինչ խախտում է կատարել։ Միայն կատարում ենք 100 եւ ավել տոկոսով խախտումների արձանագրության ֆիքսում են դրանք։ Պարոն Հովանիսյանը վստահեցնում է, որ ոչ մի պաշտոնյայի եւ օլիգարխի ավտոմեքենա դուրս չի մնա խցիկի տեսադաշտից։ Իրավաբանական ՍՊ-ի մեքենան ով է, թող 5 օրյա ժամկետում ստանալուց հետո 5 օրյա ժամկետում պետք է ներկայանան արմին, այնտեղ վարորդին ներկայացնեն կամ իրենք հետագայում կվճարեն տվել խախտումը։ Իսկ հավարորդներն այս նորությունը միանշանակ չեն ընդունում։ Խախտումը ինստինկտան մեկալնելու է, էլի։ Կարգ ու կանոնը կվերականգնվի։ Նորմալ երթևեկություն կլինի։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սարգիս Համբարձումյան, IPF։